Այս հատորում ներկայացված է Անտուան դե Սենտ-Էքզյուպերի կոթողային երկը, Միջնաբերդը, որ հեղինակը թողել է անավարտ։ Առաջին անգամ այն լույս է տեսել Էքզյուպերի մահվանից 4 տարի անց, 1948 թվականին։ Ամբողջացնելով գրողի խորհրդածություններն ու ներքին կենսագրությունը, երկը փորձում է ժամանակակից մարդուն հուշել ոգու հաղթանակի իր բանաձևը, հանգելով անառիկ Միջնաբերդի սևեռուն պատկերին։ 1936-1944 թվականներին գրված այս ստեղծագործության առաջին հրատարակությանը հետևել են երկի կրճատ ադապտացված հրատարակություններ, գրքում ներկայացվում է երկի ամբողջական տարբերակը։